Հայկական շախմատը մշտապես լուրջ հաջողություններ է գրանցել, այս տարի մենք առաջին անգամ ունեցանք նաև կանանց անհատական պայքարում Եվրոպայի չեմպիոն և ուսանողական խաղերի աշխարհի չեմպիոններ։ Կայծակնային շախմատի օնլայն մրցաշարում հավասարաչունային ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտի ուսանողներ Հայկ Մարտիրոսյանն ու Աննա Սարգսյանը։ Աննան նաև արծաթե մեդալ նվաճեց արագ շախմատի պայքարում։ Միջազգային ֆեդերացիայի ուղարկած մեդալներն ու գավաթները մեր մարզիկները ստանում են ֆեդերացիայի փոխնախագահ Սմբատ Լպուզյանից և ինստիտուտի ռեկտոր Դավիթ Խիթարյանից։ Շատ կարևոր է Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի սպորտի պետական ինստիտուտի և մարզական ֆեդերացիաների սերտ համագործակցությունը, ինչի համար եմ նաև կարևորում այդ համագործակցությունը, որովհետև այդ մարզիկներին պատրաստողները դա ֆիզիկական կուլտուրայի և սպորտի ինստիտուտը չէ։ Մարզիկներին պատրաստում են հիմնականում իրենց հավաքականի մարզիչները, իրենց անձնական մարզիչները և կարծում եմ պատահական չէր, որ հենց Հայկը և Աննան երկուսն էլ մեկը տղաների, մեկը աղջիկների պայքարում դարձան աշխարհի չեմպիոններ։ Սա խոսում է այն պոտենցիալի մասին, որը ունի Բուհը, և խոսում է տվյալ մարզաձևի զարգացվածության մասին Հայաստանի Հանրապետությունում։ Դա մեծ հաղթանակ է մեր հայ շախմատի, և որտեղ մասնակցում են 55 երկրներից, այնպես որ կարծում եմ, որ մենք ուրախանալու առիթ ունենք։ Մեր չեմպիոնները նույնպես մեծ կարևորություն են տալիս նրան, որ հեղինակավոր մրցաշարում ներկայացրել են մարզական մայր Բուհը, որտեղ կրթություն են ստանում։ Շատ ուրախ եմ, որ կարողացա ներկայացնել Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտը աշխարհի մակարդակով։ Իհարկե, կարծում եմ, մեծ կարևորություն ունեցավ այդ մրցաշարը շախմատիստների համար, բոլոր ուսանողների համար, բոլորս կարողացանք ընդգրկվել մրցաշարում և ուժերը չափել աշխարհի տարբեր երկրների ուսանողների հետ։ Ինչպես նաև շատ ուրախ եմ, որ կարողացա հաղթել։ Մեր չեմպիոնները օրերս մասնակցում էին նաև Եվրոպայի թիմային առաջնությանը։ Տղամարդկանց պայքարում մենք շատ մոտ էինք ոչ միայն մեդալ, այլև թիմային չեմպիոնական տիտղոս նվաճելուն։ Վերջին տուրից առաջ մեր ընտրանին առաջատարների թվում էր, բայց Ուկրաինայի հետ կարևոր ստուգատեսում իրադարձությունները մի փոքր այլ դասավորություն ստացան, և մենք զբաղեցրեցինք 4-րդ հորիզոնականը, որն էր պատճառը, մեկնաբանում է 2-րդ խաղատախտակին հանդես եկած Հայկ Մարտիրոսյանը։ Ընդհանուր մեր հավաքականի խաղը շատ լավ կարող մենք, քանի որ մենք գրեթե բոլոր հակառակորդների, բոլոր թիմերի դեմ խաղում ենք շատ լավ, և անգամ մեզ մոտ բախտի գործոնը չկար, որ խաղերում, որ հաղթում էինք, դա վաստակած հաղթանակ էր, և միայն կարծում եմ վերջին տուրում այդ հոգնածությունը զգացվեց, քանի որ մինչև Եվրոպայի առաջնությունը մենք խաղացել ենք շատ ուժեղ մրցաշար, top 100 շախմատիստներն էին խաղում այնտեղ, և կարծում եմ մի փոքր այդ հոգնածությունը վերջին տուրում զգացնել տվեց, և դա էր պատճառը, որ մեդալ չնվաճեցինք։ Դեկտեմբերին Հայկ Մարտիրոսյանն ու Աննա Սարգսյանը կմասնակցեն համապատասխանաբար Աբու Դաբիում և Լեհաստանում կայանալիք միջազգային մրցաշարերին։ Դրանից հետո արդեն պայքարը Հայաստանի առաջնությունում է։ Որպես կանոն, իմաստուն խաղի մեր պատվիրակները մեծ կարևորություն են տալիս նաև հայաստանյան գլխավոր ստուգատեսին։ Արամ Մանուկյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։